Հաջորդ պահանջը որը ելել է ռազմական դրությունը հանելուց հետո Վաշապետի հրաժարականի պահանջն է։ Ես ուզում եմ շատ հստակ արձանագրենք։ Այն որ հայ ազգը չի կարող պարտվել։ Դա միանշանակ է։ շանակ, Հայ ազգը չի պարտվել։ Պարտվելը երկրի տվյալ պարագայում առաջնորդ է։ Մենք չենք կարող ապրել պարտվազ առաջնորդի հետ եւ պարտվազ առաջնորդը պետք է հեռանա։ Երբ ո՞նց, դա էլ քննարկենք, երբ որ ռազմական եւ անվտանգային խնդիրները լուծած կլինենք։ Ավելին, Նիկոլ Փաշինյանը եւ նաեւ Իմքայելը Դաշինքը պետք է դիտարկեն, որ սա այն Հայաստանը չի, որտեղ իրենք 83% ծայն են հավաքել։ 73% parlamentium, 81.22% Yerevan քաղաքի ընտրություններում։ Այն Հայաստանը, որի վարչապետն էր Նիկոլ Փաշինյանը, ունես Արցախի այդ միասին 42000 քառակուսի կիլոմետր։ Այդ Հայաստանը ելևս չկա։ Այդ Հայաստանը ելևս չկա, այդտու Նիկոլ Փաշինյանի վարչականության եւ նրա դրա ծտորագրության արդյունքում հետևաբար չի կարող լինել մի ուրիշ Հայաստանի, որ այսօրվա Հայաստանն է ղեկավար, որը շառնակի լինել այն մարտը, որը որ այն որ ուրիշ Հայաստանի ղեկավարն է, այն Արցախի հետ 42000 քառակուսի կիլոմետրանոց։ Հետևաբար, այստեղ երկար բարակ քննարկելու բան չկա։ Պետք է երկրում բոլորի ռեսուրսները դրվի, Քարակաթիական համերաշխության վրա բոլորի ռեսուրսը հանրային եւ քաղաքացական համերաշցության վրա ցաների <դդդդ> միջոցով գանկ լույսունների մեզ պետք է հանրային համերաշցություն գողալ ճվալով իրար վրա հարτσակվելու ոչ մի քննի չի լծվելու ընդհակարակը կնկղվում ենք խորը քաոսի մեջ կարողված ենք ទីկունքից մեր բանակին եւ անդառնալի հետեւանքների առաջ կան